Երբ գործը վերաբերում է երեխաներին, հարցի կարևորությունը պարտադրում է հանդես բերել ոչ միայն զուտ մասնագիտական վերաբերմունք, այլև սեր, մշտական ուշադրություն ու հոգատարություն։ Սա ոստիկանության քաղաքականության կարևոր սկզբունքներից է, և աշխատանքներն էլ արվում են սիրով ու հոգատարությամբ։ Օրեր առաջ հերթական ուշագրավ միջոցառումն անցկացվեց Դիլիջանում։ Ոստիկաններին հյուրընկալել էին երեխաների խնամքի և պաշտպանության կենտրոնի երեխաները։ Աշխարի բոլոր երեխաները նման են իրար, իսկ Տավուշի և Գեղարքունիքի մարզերի սոցիալական անապահով ընտանիքների երեխաները, որոնց համար այս կենտրոնը տուն է, ավելի զգայուն են, ավելի նրբազգաց, ուշադրության, հոգատարության կարիք ունեցող, բայց ավելի վճռական և ուժեղ իրենց երազանքների իրականացման ճանապարհին։ Ժիրարյանունով այս փոքրիկ նորինակ երազում է ոստիկան դառնալ, ասում է. «Պստիկ եմ, բայց ճստիկ եմ ու իմ խոսքի տերը»։ Երեխաները ներկաներին հիացրին իրենց գեղեցիկ պարով, իսկ նրանց բարեկենդանը պարզապես հրաշալի էր։ Նաև տոնական էր, նշում էին երեխաների խնամքի և պաշտպանության կենտրոնի հիմնադրման 60 տարին, ինչպես նաև նոյեմբերին ծնված երեխաների ծննդյան օրը։ Փոքրիկ հոբելյարներին շնորհավորեցին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետի տեղակալ Նելի Դուրյանը և ոստիկանության Դիլիջանի բաժնի պետ Սերյան Մարտիրոսյանը։ «Ոստիկանությունը միշտ ձեր կողքին է», հավաստիացրին նրանք, իսկ փոքրիկները խոստացան երբեք վատարարք չկատարել ու արդարացնել մեծերի հույսը։